Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղերը։ Անիս Սամսոնյան, Լուսավոր Հայաստան, երրորդ խոսափող։ Շնորհակալություն, հարգելի կառավարություն, Թալիշ քաղաքական գործիչ Հայկնի Հայամետ դիրքորոշումներով Ֆարադին Աբազոդային Ադրբեջանին հաջողվեց վերջապես ստանալ Ռուսաստանի Դաշնությունից, և դա իրականացավ շատ ծածուկ և գաղտնի պայմաններում։ Հիշեցնեմ, որ այս գործիչը կոչ էր արել Թալիշական բնակչությանը չմասնակցել ապրիլյան պատերազմին, ինչպես նաև այցելել էր Հայաստան։ Ըստ այդմ կարելի է եզրակացնել, որ այս պատճառներով Աբազադան դարձել էր Ադրբեջանի հետապնդումների զոհը։ Թալիշական ազգային շարժման նախագահ մտահոգություն է հայտնել, որ նա ենթարկվելու է խոշտանգումների և նույնիսկ սպանության Ադրբեջանում։ Հայտնի է նաև, որ Ֆարադին Աբազադան քաղաքական ապաստան էր խնդրել Հայաստանի Հանրապետությունից։ Հարցերս հետևյալն են. առաջինը, ինչ քայլեր է ձեռնարկել արտաքին գործերի նախարարությունը բանակցելու Ռուսաստանի Դաշնության հետ այս խնդրի ուղղությամբ, և ինչու Հայաստանի Հանրապետությունը այդպես էլ չկարողացավ քաղաքական ապաստան տրամադրել Ֆարադին Աբազադային։ Հարցին պատասխանելու համար ամբյոնի մոտ եմ հրավիրում արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանին, համեցեք։ Շնորհակալություն, պարոն նախագահ, շնորհակալ ձեզ հարցի համար։ Ես ձեզ ասեմ, որ հարցը առաջին հերթին բնականաբար մարդու իրավունքների դաշտում է, և հարցը վերաբերում է երկու երկրների, որոնք եկել են ինչ-որ վստահում, ինչ-որ իրավական հիմքեր են օգտագործել նման որոշում ընդունելու համար, բայց հարցը առաջին հերթին վերաբերվում է մարդու իրավունքների ոլորտին, և այստեղ մենք շարունակ ենք ուշադրություն դարձնել դրան խիստ մարդու իրավունքների կոնտեքստում։ Ինքը մտահոգիչ է, և սա բնականաբար առաջին դեպքը չէ, կապույտ դեպքը չէ, երբ որ մարդիկ ենթարկվում են հալածանքների, առավել ևս, երբ որ վերաբերվում է փոքրամասնություններին։ Մենք Եվրոպայի խորհրդի անդամ ենք, մենք ՄԱԿ-ի տարբեր մարմիններում աշխատում ենք բավական ակտիվ, և այս հարցը շարունակել ենք պահել խիստ մարդու իրավունքների կոնտեքստում։ Մերսի։ Արձագանք, երրորդ խոսափող։ Շնորհակալություն, պարոն նախարար, այո, դուք ճիշտ եք, այս հարցը մարդու իրավունքների խնդիր է, բայց այստեղ հարցը ես տալիս եմ քաղաքական կոնտեքստում, և ձեզ հարցնում եմ, ինչու Հայաստանը չկարողացավ քաղաքական ապաստան տրամադրել, բանակցել մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի Դաշնության հետ, և սա ես համարում եմ որպես դիվանագիտական պարտություն, որ մեր ռազմավարական դաշնակիցը կարողացավ թաքուն Աբազադային տրամադրել Ադրբեջանին։ Խնդրում եմ հարցին պատասխանել քաղաքական կոնտեքստում։ Ես կարող եմ ասել, որ ես ուշադրի լսեցի ձեր քննադատությունը, և ավելի մանրամասն կկարողանամ անդառնալ, երբ որ ավելի մանրամասն կկարողանամ ծանոթանալ հարցին, բայց նորից եմ կրկնում, այս հարցը միակը չէ, և շարունակելու եմ անալ մեր ուշադրության կենտրոնին այն առումով, որ սա փոքրամասնությունների իրավունքների կոնտեքստում և մարդու իրավունքների կոնտեքստում է, մենք շարունակենք այս հարցի շուրջ աշխատել։ Մերսի։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղերը։ Հաջորդ հարցը Բաբկեն Թունյան։